Լիդեր մանկական խանութ սրահը ջերմորեն շնորհավորում է գեղեցիկ սեռի բոլոր ներկայացուցիչներին, գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ։ Մեր շնորհավորանքի ու բարեմախտանքի ամենաջերմ խոսքերն ուղղում ենք սիրելի մայրիկներին, ովքեր հերոսաբար մեծացնում են մեր ապագա սերունդներին։ Միշտ ժպտացեք, եղեք սիրված ու գնահատված, ու թող ձեր փոքրիկներից ունեցած ձեր բոլոր սպասելիքները արդարանան։ Լիդեր մանկական խանութ սրահ, փոքրիկը ձեր, նրա հարմարավետությունն ու զվարճանքը մեր կողմից։ Շնորհավոր կանանց միամսյակ։ Կինը չի կարող սիրել այն մարդուն, որը ինչպես նա զգում է, իրենից ավելի ցածր է։ Սուսան Նագիկոյանը ծնվել է 1957 թվականի մարտի 15-ին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Թեղուտ գյուղում։ 1964 թվականին հաճախել է Թեղուտի 8-ամյա դպրոց։ Թեղուտի դպրոցի 8-րդ դասարանն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Շնողի միջնակարգ դպրոցում։ 1974 թվականին ընդունվել է Վանաձորի բժշկական ուսումնարանի բուժքույրական բաժինը։ Ուսումնարանն ավարտելուց հետո 1976 թվականին ընդունվել է Ալավերդու կենտրոնական հիվանդանոց որպես ընդունարանի բուժքույր։ 1980 թվականին տեղափոխվել է Ախտալայի հիվանդանոց և աշխատել ներվային բաժանմունքում։ 1986 թվականից մինչև 2006 թվականը աշխատել է Ախտալայի հիվանդանոցում որպես մանկական բուժքույր։ Ամուսնացած է, ունի 3 զավակ, 4 թոռ։ Գիտեք մենք ով ենք։ Մի քիչ։ Ուրեմն 30 օր շարունակ 30 կանանց անցած ճանապարհի ենք անդրադառնում, փորձում ենք 30 ժպիտ պարգևենք։ Այս ցանկը շատ ավելի մեծ կարող է լինել, բայց մենք ամեն տարի փորձում ենք ներգրավել այն կանանց, ովքեր որ արդեն իսկ ճանապարհ ունեն անցած։ Հուսով եմ դեռ շատ կանանց կանդրադառնան, այսօր ձեր հերթն է։ Թեղուտ համայնքում մենք ձեզ մոտ ենք եկել, ձեզ պետք է շնորհավորենք ու շնորհակալություն։ Ձեր տոնը տոն դարձնենք, ձեր օրն է տոն դարձնենք։ Մենք ևս շատ ուրախ ենք, մեր հեռուստադիտողի հետ փոքրինչ շփվենք, հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք համայնքի Անդրեյան Մարտիրոսյանը արդեն նշեց, Տիկին Սուսաննայի հարկի տակ, ով փաստորեն 30 տարի շարունակ աշխատել է առողջապահության ոլորտում և վերջին, այսպես հանգրվանը, մանկական բուժքույր չէ, ինչպես հասկացանք ձեր կենսագրությունից, ձեզ մեծ սիրով շնորհավորում ենք Տրոյա Կրեդո կազմակերպության, Լոռու մարզպետարանի և Ֆորտունա հեռուստաընկերության անունից։ Մաղթում ենք առողջություն, քանի որ առողջապահության ոլորտի ներկայացուցիչ եք դուք, դրա գինը և արժեքը շատ լավ կիմանաք, կարծում եմ։ Եվ նաև փոքրիկ անակնկալ ունենք ձեզ համար, կարծում եմ Ձյաննան դա այդ մասին արդեն կխոսի, դուք պիտի նվեր շահեք այսօր, բայց կան նաև նվերներ, որոնք բոլոր կանանց ենք տրամադրում, դա հորովելի տոմս է, որը որ համերգեր լինելու Վանաձորում, կարծում եմ, որ ժամանակ կգտնեք և կգաք ինչ-որ մի ուղեկցողի հետ, շատ գեղեցիկ համերգեր լինելու և իհարկե կանանց համար նախատեսված, մազերի խնամքի համար նախատեսված պարագաներ, ապրանքանիշը պիտի կրկին ասի Ձյաննան։ Ինձ թվում է, որ Ֆուլ Ֆրուտ ընկերությունն է նվիրել ձեզ այս հավաքածուն, ինձ թվում է մենք նույնիսկ գույնի հետ կապված ուշակել ենք, ձեր գույների մեջ ենք, բայց նաև ունենք նվերներ, որոնք որ պետք է խաղարկենք, որ ոչ ոք չնեղանա։ Հիմա դուք ձեր ձեռքով ձեր նվերը կընտրեք, խնդրեմ։ Որևէ մեկը հանեք, մենք տեսնենք, որնա ձեր նվերը։ Տեսնենք, 23, հիմա պետք է հիշենք 23-ը, 22-ը, 23-ը, այս է։ Մենք պետք է խնդրենք, որ դուք նաև բացեք ձեր նվերը, որ մենք էլ տեսնենք ինչ է, դուք էլ տեսնեք ինչ է։ Ես բացրած նվերը, ու մենք էլ բացրենք։ Ինչ տամ եք ձեր քաթի քաղոլը չաքել։ Ոչ։ Ինչ գոնե դեսնեք ինչա ձեր նվերը, չէ՞ ով ա տվել։ Բանայ կարող չի կարող։
բջային հեռախոսներ, նոթբուքեր, պլանշետներ, թվային ֆոտոխցիկներ, համակարգիչներ, աքսեսուարների լայն տեսականի։ Միայն Z-Mix-ում են ներկայացված IT աշխարհի հռչակապրանքանիշեր։ Բջային հեռախոսների հարուստ տեսականի՝ Sony Xperia, Prestige, Nokia, Samsung Galaxy, բայց սա ամենաչը։ Ներկայացված է համակարգչային աքսեսուարների լայն տեսականի։ Z-Mix, գնեք հռչակատար ապրանքանիշերի արտադրանք։ Հասցեն քաղաք Վանաձոր, Վարդանանց 39 Իգրան Մեսի 40 Չէ, կնոջ համար բավականին հետաքրքիր դառնալ է, որովհետև մենք որ նվերներ ընտրում ենք այնպիսի նվերներ, որ մենք ինքներս կուզենայինք ստանալ։ Շնորհավորություն, շատ շնորհակալ եմ։ Ահա, սա ձեր ուղին է։ Մենք ձեզ ենք շնորհակալ եւ արդեն անցնենք հարցերին, առաջին հարցը կարծում եմ որ այս տարիների ընթացքում 30 տարի ամեն դեպքում մի ոլորտում աշխատել եք, որն եք համարում ձեր ամենակարևոր ձեռքբերումը։ Ամենակարևոր ձեռքբերումը դա կնոջ համար իր ընտանիքի երջանկությունն է, անհոգ մանկություն իր երեխաներին, խաղաղություն աշխարհին, անամ երկինք, ինչ ասեմ։ Շատ լավ։ Ինչ եք մաղթում կանանց տոների կապակցությամբ, այլ կանանց, ովքեր այս պահին ֆոտոնա հեռուստատեսության եթերից մեզ հետ են։ Ես ընդհանրապես Գարունը միշտ համեմատում եմ կնոջ հետ։ Գարունը եթե բնության զարթոնքն է, կինը ինձ թվում է օջախի զարթոնքն է։ Քանի որ կինն է սնում, դաստիարակում, կրթում, ուստի ես բոլոր կանանց, տատիկներին, մայրիկներին, քույրերին, բոլորին ցանկանում եմ, քանի որ առողջապահության ոլորտում եմ աշխատել, պողպատյա առողջություն, պողպատյա ամուր, անսահման սեր ու երջանկություն, անսպար ժպիտ բոլորի դեմքից, թող ժպիտը չբացակայի եւ ոչ մի որդեգորուս մայր չլինի, չթափի արցունք։ Շատ լավ, եւ ձեր անցած ճանապարհը կարծում եմ բավականին երկար է եւ տեսնելով ձեզ, հա, ձեզ այդ սկարճ շփման արդյունքում մենք հասկանում ենք, որ դուք շատ բարի, շատ օրինակելի եք, այ ինչպիսին պետք է, ինչ օրինակ պետք է վերցնեն ձեզանից աղջիկները, այն աղջիկները, ովքեր ձեր հետքերով պիտի գան։ Ես ընդհանրապես կնոջ մոտ գնահատում եմ մաքրությունը, գիտեմ, կինը պետք է մաքուր լինի, կինը պետք է գեղեցիկ լինի, կինը պետք է իր ասած այն բանաստեղծության, այս ձեռքերը, մոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պտի։ Ձեր ամենահիշված մարտի 8-ը, որ հենց հիմա կհիշեք, որն է տպավորված։ Մարտի 8-ը, դե ամեն տարի հիշում այդ մարտի 8-ը։ Սիրում եք այդ տոնը։ Շատ, անչափ շատ, շատ եմ սիրում։ Շատ լավ, ձեզանից անչափ շնորհակալ ենք, ուզում ենք, որ ձեր բոլոր տոները, հա, կապչունի դա մարտի 8, ծննդյան օր, նոր տարի եւ այդպես շարունակ, կարծում եմ նաեւ երեխաների ծնունդներ, թող բոլորը լինեն նվազագույնը այսպես գեղեցիկ, հա, լավ եղեք եւ մեր շնորհավորանքի խոսքը ուղղում ենք նաեւ Լորեցի կանանց, ովքեր այս պահին հետևում են մեզ Fortuna հեռուստաընկերության եթերից, եւ հիշեցնում ենք, որ սա Տրոյա կրեդոյի նախաձեռնությունն է եւ իհարկե Լոր Մարսպետարանը եւ Fortuna հեռուստաընկերությունը Դիանա Մարտիրոսյանի հետ են, որպեսզի կանայք ժպտան, որպեսզի ձեր օրը դարձնեք ավելի հետաքրքիր։ Ես ուզում եմ բոլոր Լորեցի կանանց ասեմ, որ մենք
փորձելու ենք բոլորին անդրադառնանք, գոնե թե ամեն տարի 30-ին, եթե մենք բացահայտենք, արդեն իսկ լավ, sense մեծ պարտեզ կունենանք ծաղիկների, որովհետև ես 30 կանանց վերջում արդեն ասում եմ գեղեցիկ ծաղկի փունջ ենք հավաքել, մենք վերջում պարտեզ ենք ունենալու, ես վստահ եմ։ Շատ լավ, եւ պարտեզի թագուհուն էլ շնորհավոր եք Դիանա Մարտիրոսյանին, ով իսկապես ամեն բան անում է, որպեսզի կանայք ժպտան եւ ժպտան գեղեցիկ։ Ժպտացեք եւ սպասեք մեզ, մենք դեռ շատ ենք հանդիպելու։ Ayra çere galim saradu Kişeran erin manse Kişeran erin manamu Ayra çere galim saradu Ayra çere galim saradu Kişeran erin manse Kişeran erin manamu Ayla çerganim saradu Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 20-րդ օրը, առջևում է ևս 10 օր եւ նույնքան անակնկալ։ Մի փորձիր քո հայացքով Tiam ko aceri mi porcir ko te vero ins gashgante ins kere aera cergani ma saradu chi shera nerin manse chi shera nerin manamu Ayla çerganim saradu